Եթերում երկրին այսօրի գլխավոր թողարկումն է, բարի երեկո, ես Էդգար Բաղդասարյանն եմ։ Էրեբունի օդանավակայանում վայրէջք է կատարել Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի հրամանատար գեներալ-լեյտենանտ Ռուստամ Մուրադովի ինքնաթիռը։ Մուրադովի գլխավորությամբ Ադրբեջանից Հայաստան են վերադարձել 3 հայ ռազմագերի։ Ռազմագերիները Հայաստան են վերադարձել բացառապես Ռուսաստանի կառավարության, Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության և անձամբ գեներալ Մուրադովի ջանքերով։ Լրագրողների զրույցում ասել է Արցախի արտակարգ իրավիճակների նախկին փոխնախարար Բորիս Ավակյանը։ Շուրջ 7 ամիս ադրբեջանական գերությունից ցայրենիք վերադարձած զին ծառայողներն են Ռոբերտ Վարդանյանը, Սամվել Շուխյանը, Սեյրան Թամրազյանը։ Նրանք տեղափոխվել են հիվանդանոց բժշկական ստուգման նպատակով։ Հայաստանի արտգործնախարարությունը դատապարտում է Շուշիի Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց մայր տաճարում Ադրբեջանի կողմից իրականացվող գործողությունները, հատկապես որ արդեն իսկ բազմաթիվ են հայկական պաշտամունքի վայրերի և հուշարձանների ոչնչացման ու այդ գործողություններն արդարացնելու նախադեպերը։ Գերատեսչությունը հիշեցնում է, որ Արցախի դեմ սանձազերծած ագրեսիայի ընթացքում Ադրբեջանը բարձր ճշգրտությամբ զինատեսակներով մեկ օրում 2 անգամ դիտավորյալ հրթիռակոցել էր Ղազանչեցոցը, իսկ հրադադարի հաստատումից հետո հաջորդել էին նաև վանդալիզմի դեպքերը։ Հատկանշական է, որ Ադրբեջանը Շուշիի մայր տաճարի հետ կապված գործողությունները իրականացնում առանց հայ առաքելական եկեղեցու հետ խորհրդակցելու, ինչն ակնհայտորեն խախտում է հայ հավատացյալների կրոնի ազատության իրավունքը։ Նույնքան մտահոգիչ է, որ Ադրբեջանը սկսել է եկեղեցու ճարտարապետական տեսքի փոփոխման աշխատանքներ կատարել մինչև ՅՈՒՆԵՍԿՕ-ի փորձագետների աշխատանքների սկսումը, նշված է հայտարարության տեքստում։ Արտգործնախարարությունը շեշտում է, Շուշիի մայր տաճարը Արցախում հայ առաքելական եկեղեցու կարևոր կենտրոններից է և այն որպես սրբատեղի պետք է ծառայի հավատացյալներին։ Այսպես կոչված նորոգման աշխատանքների քողի տակ ադրբեջանցիներն աղավաղում են հայկական հոգևոր մշակութային կարևորագույն արժեքներից մեկը՝ Շուշիի Ղազանչեցոց Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին, ահազանգում է Արցախի մարդու իրավունքների պաշտպանը։ Եղամ Ստեփանյանն ընդգծում է, Ադրբեջանի նպատակը հայկական ներկայությունն ու հետքը ոչնչացնելն է։ Օմբուդսմենը նշում է, որ Ադրբեջանը չի կարող վերականգնել մի ժողովրդի մշակութային արժեք, որի նկատմամբ տարիներ շարունակ պետական մակարդակով համակարգված ատելություն է տարածում։ Եթե Ադրբեջանն իրոք հոգում է մշակութային արժեքների պահպանության մասին և վերանորոգում է այն, ապա մեծ հարց է առաջանում. Որն է պատճառը, որ մինչ օրս չի թույլատրել ՅՈՒՆԵՍԿՕ-ի անկախ փորձագիտական խմբին ժամանել տարածաշրջան, գրում է Արցախի մարդու իրավունքների պաշտպանը, հավելելով, որ Ադրբեջանի կողմից հայկական մշակույթի նկատմամբ իրականացվող վանդալիզմի մասին ամենօրեն բարձրաձայնում միջազգային համապատասխան կառույցներին տեղեկացնելով կատարվողի մասին։ Սակայն հարցը քննադատություններից կամ կոչերից այն կողմ չի անցնում, այնինչ հստակ քայլեր են պետք։ Թողտվությունն ու հանպաջելությունն են Ադրբեջանի սանձարձակ պահվածքի հիմնական պատճառները, եզրափակում է Արցախի օմբուդսմենը։ Սահմանադրական դատարանի աշխատակազմի նախկին ղեկավար Էդգար Ղազարյանը հանդիպում էր նախաձեռնել Նիկոլ Փաշինյանի հետ, ինչի մասին ավելի վաղ տեղեկացրել էր Facebook-ում կառավարության շենքի մոտ, սակայն Ղազարյանի հետ գործադիրից որևէ մեկը չի հանդիպել։ Էդգար Ղազարյանը Փաշինյանին համարում է նախկին վարչապետ, նրան հրավիրել էր հանդիպման, տեղեկացնելով, որ ինքն իրավունք չուներ իր հրաժարականից հետո շարունակել պաշտոնավարել։ Էդգար Ղազարյանի նկատմամբ Նիկոլ Փաշինյանը քրեորեն հետապնդելի արարքի է դիմել, յուրացրել է իշխանությունը։ Նախկին պաշտոնյան պատրաստվում է Փաշինյանի իր բնորոշմամբ ապօրինի պաշտոնավարման մասին բարձրաձայնել նաև վաղը մայիսի 5-ին նախագահական նստավայրի դիմաց։ Իմ կարծիքով, հանցավոր համաձայնության գալով, ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի և Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Էդմոն Մարուկյանը, ես նշում եմ այդ երկուսին, այլ ոչ թե նրանց խմբակցություններին կամ կուսակցություններին, որովհետև իմ տեղեկություններով ԲՀԿ-ի խորհրդի նիստ կամ Լուսավոր Հայաստանի խորհրդի նիստ տեղի չի ունեցել, որ կուսակցությունները քննարկեն իրենց քաղաքական գործնական ճակատագիրը։ Այսինքն որոշումները կայացվել է անհատական մակարդակում, կուսակցությունների ղեկավարների մակարդակում։ Նրանք ձեռք են բերել հանցավոր համաձայնություն, որի հետևանքը ըստ էության, ըստ իրենց նկարագրիչի պետք է լինի դա, որ տապալվելու է փաստորեն մայիսի 10-ին, եթե նրանք հասցնեն հանցագործությունը հասցնել ավարտին, մայիսի 10-ին տապալվելու է 2018 թվականին օրինական դեմոկրատական ընտրությունների արդյունքում ձևավորված Հայաստանի Հանրապետության իշխանությունը։
Հայաստանի նախագահը հրամանագիր է ստորագրել գեներալ լեյտենանտ Կարեն Աբրահամյանին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի օպերատիվ գլխավոր վարչության պետ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալի պաշտոնից ազատելու մասին։ Այս մասին տեղեկացնում է նախագահի աշխատակազմի տեղեկատվական վարչությունը։ Մինչ 2020 թվականի հունիս ամիսը գեներալ լեյտենանտ Կարեն Աբրահամյանը Արցախի Հանրապետության պաշտպանության նախարար պաշտպանության բանակի հրամանատարն էր և առանց հիմնավորման ազատվեց պաշտոնից։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի օպերատիվ գլխավոր վարչության պետ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալի պաշտոնում նշանակվել էր 2020 թվականի հունիսի 12-ին։ Ապրիլյան պատերազմի դեպքերը քննող խորհրդարանական հանձնաժողովի զեկույցը կքննարկվի դռնփակնիստում նման նախաձեռնությամբ հրանդես եկել պատգամավորների առնվազն 1/5-րդը, իսկ խորհրդարանական հերթական նիստի ժամանակ մյուս պատգամավորներն էլ իրենց քվեարկությամբ համաձայնություն տվեցին զեկույցը դռնփակ քննարկելուն։ Սա միայն մտահոգել է Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Տարոն Սիմոնյանին, որի համոզմամբ հարցը հանրային մեծ հետաքրքրություն ունի, իսկ դռնփակ քննարկվելու դեպքում հանրությունը չի կարող տեղեկանալ զեկույցի մանրամասներից։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը համաձայնել է, որ հարցը հանրային մեծ հետաքրքրություն ունի, միևնույն ժամանակ նշել, որ այն մի շարք պետական գաղտնիքներ է պարունակում։ Հիշեցնեմ, ապրիլյան պատերազմը քննող հանձնաժողովն իր զեկույցը պետք է ներկայացնել դեռ նախորդ տարվա սեպտեմբերին, սակայն այն ամիսներով չէր ներառվում լիագումար նիստերի օրակարգերում։ Ուզում եմ հասկանալ, հանրային կարևորություն ներկայացնող հարցերը, երբ որ փագնիստով ենք իրականացնում, ոնց կարելի է համադրել հանրային կարևորության հարցեր, որտեղ հանրությունը դա պետք է իմանա։ Իհարկե հասկանալի է պետական գաղտնիք եւ այլ այս հարցերը, բայց համադրելու հետ կապված կանոնակարգ օրենքի պահանջը ինչպես են իրացնում։ Փաստաթուղթը գաղտնագրվել է, այն գտնվում է համապատասխան ստորաբաժանման ազգային ժողովի, բոլոր պատգամավորները կարծեմ թե պետք է որ ծանուցված լինեն, որ կարող են գնալ եւ մանրամասն ծանոթանալ։ Այո, պետական գաղտնիք պարունակող բազմաթիվ այլ տեղեկություններ ևս կարող են հանրային հետաքրքրություն ներկայացնել եւ հանրային կարևորություն ունենալ, բայց դրանք համարվում են գաղտնիք եւ հանրությունը այս պարագայում մասնավորապես իր հնարավորություն ունի ծանոթանալ այդ փաստաթղթերին իր ներկայացուցիչների ազգային ժողովի պատգամավորների միջոցով։ 2020 թվականի Արցախյան 3-րդ պատերազմից հետո շատ է խոսվում մեր բանակի մարտունակության, կայացվածության, զինված ու պատրաստված լինելու կամ չլինելու մասին։ Ու շատ հաճախ այդ մասին խոսում է Նիկոլ Փաշինյանը։ Համեմատության համար փաստենք, որ նրա իշխանության գալուց հետո հունվարի 28-ին իր առաջին ուղերձում օգտագործեց նա հայոց փառապանց բանակ եզրույթը։ 2020 թվականին փաստեց, որ ամեն օրվա հետ ավելի ու ավելի վստահ է հայոց բանակի ուժերի վրա։ Դավուշյան մարտերից հետո զինված ուժերի կայացվածության ու հզորության մասին Փաշինյանն առավել հերուն գնացող հայտարարություններ արեց։ Պատերազմից հետո, սակայն, զինված ուժերի վերաբերյալ նրա ձևակերպումներն ու տոնայնությունը լրիվ այլ են։ Հայկ Սահակյանն է թեման շարունակում։ թվականներ Փաշինյանի իշխանության գալուց հետո առաջին հունվարի 28-ը հայկական բանակի կազմավորման 27-րդ տարեդարձի տոնակատարության ժամանակ Փաշինյանը գոհունակությամբ էր շեշտում զինված ուժերի անփոխարինելի դերը հայկական պետականության համար։ Հայոց փառապանց բանակի ծննդյան 27-րդ տարեդարձն է, եւ մենք այսօր այստեղ հավաքվել ենք առաջին հերթին մեր խոնարհումը բերելու մեր բոլոր նահատակներին, մեր բոլոր ազատամարտիկներին, սպաներին, զինվորներին, ում զոհողության վրա է կառուցվել մեր պետությունն ու անկախությունը, մեր բանակն ու անվտանգությունը։ 2020 թվական հունվարի 28 բանակի կազմավորման 28-րդ տարեդարձի տոնակատարություն։ Հայոց բանակը 21-րդ դարում այսօր 2020 թվականին ամեն օրվա հետ ավելի ու ավելի վստահ է իր ուժերի վրա, եւ հայ ժողովուրդը ամեն օրվա հետ ավելի ու ավելի վստահ է հայոց բանակի ուժերի վրա։ 2020 թվականի հուլիսին Տավուշյան մարտերից հետո զինված ուժերի կայացվածության, բարձր մարտունակության ու հզորության մասին Փաշինյանն առավել հերոուն գնացող հայտարարություններ էր անում, ըստ էության հավաստիացնելով, որ հայկական զինուժը կատարելագործման նոր մակարդակի է հասել։ Հայաստանի զինված ուժերը, հայոց բանակը ոչ միայն ցուցաբերեցին բարձրագարգ մարտունակություն, այլև տարածաշրջանի
ամենամարտունակ եւ ամենաինտելեկտուալ բանակի համարումը վերահաստատեցին։ Հուլիսյան հաղթական մարտերը ի ցույց դրեցին սեփական անվտանգության մարտահրավերները ինքնուրույն լուծելու Հայաստանի ընդունակությունը։ Հայաստանի բանակը հասել է մարտավարական աննախադեպ բարձունքի, ինչը ել ավելի է մեծացնում մեր վստահությունը, որ ունենք տարածաշրջանում որոշիչ ազդեցություն ունեցող մարտունակ եւ ինտելեկտուալ բանակ։ Մենք հստակ ասել ենք, որ որևէ մեկին թույլ չենք տա նման տոնայնությամբ կամ ակնարկներով խոսել մեզ հետ, եւ այդպես վարվելու փորձ անողները դառնորեն կզղջան։ Պատերազմից հետո զինված ուժերի վերաբերյալ Փաշինյանի ձևակերպումներն ու տոնայնությունը այլ են։ Օնիկ Գասպարյանին զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնից հեռացնելուց հետո, այդ թվում Փաշինյանը, սկսեցին հայտարարել, որ գեներալ գնդապետ Գասպարյանը պատերազմի 4-րդ օրը, չնայած նրա հայտարարությանը, պատերազմը ամենգնով կանգնեցնելու առաջարկ չի արել ամենևին։ Իսկ այն հարցին, թե ինչու են այդ մասին ասում պատերազմի ավարտից ու Գասպարյանի հայտարարություններից ամիսներ անց, երբ նա այլևս զինված ուժերի գլխավոր շտաբի պետ չէ, այսպեսին էր պատասխանը։ Ես չեմ ուզեցել տպավորություն ստեղծվի, թե ես փորձում եմ որևէ պատասխանատվությունից խուսափել, եւ կներեք, չեմ էլ ուզեցել ի ցույց դնել մեր գործող որոշ բարձրաստիճան գեներալների վախկոտությունը։ Եթե կար ժամանակ, երբ Փաշինյանը բոլորին կոչ էր անում հանկարծ չկասկածել իր հրամանատարական ունակությունների հարցում, եւ այո, ասում եմ, որպես պատերազմական իրավիճակում զինված ուժերի գլխավոր հրամանատար, հանկարծ որևէ մեկը չկասկածի այդ հրամանատարական հատկությունների վրա, որևէ մեկը, ապա պատերազմից հետո ես մոդերացիա եմ արել խոսակցությունը եւ սեփական կարծիք ընդհանրապես չեմ հայտնել։ Դա լավ տարբերակա թե վատ։ Ես հարցել եմ, դու ինչ կարծիք ես, դու ինչ կարծիք ես, դու ինչ կարծիք ես, դու ինչ կարծիք ես, եւ ամենաբարձրաստիճանին եմ հարցել, դու ինչ կարծիք ես, ասելա լավ միտք է։ Ու թեև 2018-2019-2020 թվականների ընթացքում, հատկապես Տավուշի մարտերից հետո, Փաշինյանը հայկական բանակի մարտունակության աննախադեպ վերելքի մասին էր գոհունակությամբ հայտարարում, վերահաստատելով տարիների ընթացքում տարածում գտած այն բնորոշումը, թե բանակը Հայաստանի ամենակայացած ու վստահելի ինստիտուտն է, այժմ նման համոզմունք կարծես թե չկա։ Մեզ թվում էր, թե մի հատ կայացած ինստիտուտ կա, պարզվեց էդ էլ չկա։ Բայց 30 տարի, որ առաջնակից էին թալանում ու դղյակներ կառուցում ու Փարիզներում ու Հռոմներում, խիչ էիք խոսում։ Ընդհակառակը կերակրատաշտի ձեզ փայն է շպրտում էինք, սենց հավաքում էիք բան, դուք էլ ձեր տներն էիք առնում։ Հայկ Սահակյան, Երկիրն Այսօր։ Շուշիի պաշտպանության մարտերում զոհված Արսեն Գյուլզադյանը հետմահու արժանացել է մարտական ծառայության մեդալի։ Արցենի ընտանիքին այն հանձնելու արարողությունը Զորամասի գնդի հրամանատար գնդապետ Արմեն Բարխուդարյանը վստահել է որպես բժիշկ կամավորագրված Գրիգոր Բարսամյանին։ Կայացած արարողությանը մասնակցել են հերոսի մարտական ընկերները՝ Դիլիջանի հոգևոր հովիվ Տեր Շավարժ Կահանա Սիմոնյանը։ Արցենի մորտիկին Արմինեի տանը նրանք հիշել ու մեծարել են մերօրյա հերոսին։ Արցախի հանրապետության պաշտպանության բանակի 92-01 Զորամասի զինծառայող շարքային Արսեն Վաչագանի Գյուլզադյանին հետմահու մարգևատրել մարտական ծառայություն մեդալով։ Շուշիի պաշտպանության մարտերում զոհված Արսեն Գյուլզադյանի մարտական ծառայություն մեդալը հանձնելու արարողությունը որպես բժիշկ կամավորագրված Գրիգոր Բարսամյանին էր վստահված։ 2012-ից 2014 թվականներին Արսենը ծառայել է Քարվաճառում, հակատանկային ստորաբաժանումում։ Սակայն Արցախյան 3-րդ պատերազմը վերջինը եղավ նրա համար։ Արսենը զոհվեց Քարինտակում, հայրենիքի համար մղվող մարտերում, 33 տարեկան հասակում։ Մարտական ընկերները ցավով են հիշում անձնվեր ու հավատարիմ ընկերոջ բացակայությունը, բայց նաև հպարտանում են, որ ճանաչել Նաժդեին ասում էր, Հայոց փրկությունը Հայոց մայրերի ձեռքում է, շնորհակալություն մայրերին, որ այսպիսի տղաներ են մեծացրել, դա ստիրակ է։ Ես մեր ընկած, մեր զոհված տղերքի շնորհիվ եմ ստեղ, առանց չափազանցնելու, ու ցանկացած այստեղ կանգնած։ Մեր զինակից ընկերները, ովքեր այսօր մեր հետ չեն, փառք իրանց, իրենց վրա գնդակ վերկալելով, իրենց վրա բեկոր վերկալելով, որոյց է մեկի կյանքն է փրկել։ Այո, կյանքի դիմաց։ Դիլիջանի հոգևոր հովիվ Տեր Շավարժ Կահանա Սիմոնյանը նույնպես Արսենի մորտիկին Արմինեի տանն էր։ Տեր հայրը հաճախ է լինում դեռ մանկուց իր աչքի առջև մեծացած ու հանուն հայրենիքի անմահացած հերոսների տանը։
Այր մեր օրերկինս ես սուր գեղիցի անունքո, եկեսցե արքայությունքո, եղիցին գամքո, որպես հերկինս և հերկրի։ Հսած մեր հանապազոր տուր մեզ այսօր, և թող մեզ սպարդիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանած։ Զարուհի Սահակյան, Երկիրն Այսօր։ Չարենցավանում Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված Վարդան Կոնջորյանի հիշատակին նվիրված հուշաքարը տեղադրվել 6 ամիս հոկտեմբերյանում ծառայելուց հետո Վարդանը 2020 թվականի հուլիսից պատերազմից ընդամենը 3 ամիս առաջ ծառայության է անցել վարանդայում։ Պատերազմի ընթացքում ոչինչ չէր պատմում, ասում են ծնողներն ու հավելում, որ զանգելու ժամանակ էլ միայն ծառայության մեջ գտնվող մյուս ընկերներից է հարցրել։ Մայրը պատմում է, նպատակներ շատ ուներ, կիսատ էր թողել ուսումը, սակայն ցանկանում էր ծրագրավորող դառնալ։ Ծնողները 64 օր հետո են միայն գտել որդու մարմինը, թեև ցավը մեծ է, սակայն այժմ ապրում են նրանով, որ հերոսի ծնողներ են։ Վարդան Կոնջորյանը զոհվել է 19 տարեկան հասակում, հոկտեմբերի 13-ին թշնամու անոթաչուի հարվածից։ Ինքը որ ծնվեց չաղ երեխա էր, մեր առաջնեկա աղջիկ էր, ինքը երկրորդն էր։ Ես անհամբեր բժիշկին ասում էի, որ ասեք, իրա պապային ասեք, որ տղա ենք ունեցել, հիմա նաև հերոս, չեմ իմացել, որ հերոս է ծնվել։ Վարդանը միշտ կա, միշտ լինելու է, քանում ենք, ապրում ենք, շնչում ենք, կոլեջում էր սովորում, ասեց մամ, որ գամ ավարտեմ, 6 ամիս էր մնացել, որ ավարտեր, գործերս կտամ բարձրագույն, կաշխատեմ, պապային թև ութիկուն կլնեմ, որոշել էր։ Ես ասում էի, դու արի, ամեն ինչ լավ կլինի։ Անել դաժան պատերազմը իրան չվերադարձրեց մեզ։ Իրան հարց տվեցի, արդեն առաջին անգամ, որ պետք է լիներ զինադադար, ամսի 9-ին, ամսի 8-ին ասեցի, մի օր ամնացե տվեք վաղը զինադադարը, դիմացեք, ասեց, հիմա էլ մենք չենք ուզում զինադադար, անգերներից կեսը չկան, դետորերը լուծենք մենք։ Դենց դե չէ, ուրիշ չի տքացել, զգացել, չի տվել, մենք էլ չենք պատկերացնում, ինչա, յախոսալուց մենք ավելի ենք ոգևորվում, իրենք ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ կլինի, ոնց որ ինքներ ասում, այդ ու ասենք ամեն դեպքում մենա կարամ ասեմ, որ որպես զինվոր միշտ ուզում էր առաջնագծում լինել, միշտ ուզում էր աղտողը լինել, ու տենց էլ մինչև վերջ պայքարեց։ Աջակցություն վիրավոր զինվորներին հասարակական կազմակերպությունը և Ազնավուր հիմնադրամը սկսում են համատեղ ծրագիր, որով հայրենիքի պաշտպանության ժամանակ վիրավորում ստացած զինվորները, կամավորները կրթություն են ստանալու և բիզնես ծրագրեր են իրականացնելու։ Ծրագրի շրջանակում դրամաշնորներ են տրամադրվելու վիրավոր զինվորներին ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելու համար։ Բացի բիզնես գաղափարների ֆինանսավորումից, վիրավոր զինվորներն անցնելու են նաև մասնագիտական կողմնորոշում, վերապատրաստում, ստանալու են բիզնես խորհրդատվություն, սովորելու են բիզնես վարելու հմտությունները։ Ծրագրին կարող են դիմել հայրենիքի պաշտպանության ժամանակ վիրավորում ստացած զինծառայողներն ու կամավորականները, ինչպես նաև նախորդ տարիներին վիրավորում ստացած նախկին զինծառայողները։ Իդեպ դիմում հայտերի ընդունումը սկսված է 2021 թվականի մայիսի 4-ից, հայտերի ընդունման վերջնաժամկետը 2021 թվականի հունիսի 15-ն է։ Մենք համատեղ ունենք հանձնաժողով, որը ստուգելու է այդ բիզնես ծրագրի իրականանալիության, բիզնես պլանի ամենայն մանրամասները, որովհետև մենք պիտի ֆինանսավորվենք այն ծրագրերը, որոնք վստահենք, որ հաջողություն են ունենալու, և այդ զինվորը իրոք հետաքրքրված է այդ ծրագրի իրականացման համար։ Եվ ունենք երկրորդ խումբը տղաների, ովքեր որ չունեն որևէ փորձ, չունեն որևէ գիտելիք, բայց ունեն մեծ ցանկություն։ Հայտերի հիման վրա առանձնացնելու ենք երկու մասերի, այն տղաները, ովքեր չեն ունենա փորձ և չեն ունենա գիտելիք, ապա իրենց համար հատուկ դասընթացներ կկազմակերպեն զինվորի տանը։ Ճշմարտություն սերունդների համար նախաձեռնությունը հանդիպում քննարկում է կազմակերպել պատերազմում զոհված զինծառայողների հարազատների հետ։
Նախաձեռնության համակարգողը 44-օրյա պատերազմում զոհված Աբգար Նազարյանի հայրն է, Գեղամ Նազարյանը։ Նա նշել է, որ այս հավաքը թեև առաջինն է, բայց ունենալու է շարունակություն, որի ընթացքում պատերազմում զոհվածների ծնողները հնարավորություն են ունենալու հանդիպում քննարկումների միջոցով ներկայացնել իրենց առաջարկները երկրում խաղաղություն հաստատելու և մեղավորներին պատժելու համար։ Գեղամ Նազարյանը նաև դիմել է կենտրոնական ընտրական հանձնաժողովին, կոչ անելով չգրանցել ոչ Նիկոլ Փաշինյանի, ոչ էլ նրա թիմի որևէ անդամի մասնակցության հայտը առաջիկա եմ կայանալիք խորհրդարանական ընտրություններին։ Այսօր մեր այս հավաքը, ասած սկիզբն է, հետո լինելու ավելի մեծ հավաք, հետո շատ ավելի մեծ հավաք, հետո մենք, եթե չլսեք մեզ, չանեք այնպես, ինչպես մենք ենք ասում, այսինքն չլինի Նյուրնբերգյան դատավարությունը, մենք բոլորով ծնողներով, մեր երեխեքը ոչ միայն ծնողներ ունեն, այլ նաև քույրեր ունեն, եղբայրներ ունեն, հարազատներ ունեն, ընկերներ ունեն, այդ բոլորը դուրս են գալու փողոց և քշեն տանեն ձեզ բոլորիդ։ Ես ձեզ զգուշացնում եմ, խելքներդ, գլուխներդ հավաքեք։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը հանրային քննարկման է ներկայացրել նախագիծ, որով փոփոխվելու է բուհերի կառավարման խորհուրդների ձևավորման կարգը։ Ըստ նոր կարգավորման պետք է կրճատվի խորհրդի անդամների թիվը, 32-ի կամ 24-ի փոխարեն կլինեն 20 անդամներ։ Նախագծով բաշխվածությունը պետք է լինի հետևյալ կերպ. 11-ի առաջադրում է հիմնադիրը, 2-ին պետական կառավարման մարմինը, 2-ին բուհի պրոֆեսորադասախոսական կազմը, 5-ին ուսխորհուրդը։ Ըստ հեղինակների, այս փոփոխությամբ փորձելու են բարձրացնել բուհերի կառավարման համակարգի արդյունավետությունը։ Անդրադարձ կատարենք միջազգային լրահոսին։ Լիբիայի արտգործնախարարը Տրիպոլիում իր թուրք պաշտոնակցի հետ համատեղ ասուլիսին ակնարկել է, որ թուրքական զորքը պետք է լքի երկիրը։ Նլաջլա Ալ-Մանգուշը շնորհակալություն հայտնելով Թուրքիային աջակցության համար, միևնույն ժամանակ Անկարային կոչ է արել կատարել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերի բոլոր դրույթները և օգնել դուրս բերել երկրից օտարերկրյա բոլոր ուժերին և վարձկաններին։ Մևլութ Չավուշօղլուն նեղսրտել է համեմատությունից, ասել, թե թուրքական զորքը չի կարելի համեմատել վարձկանների կամ օտարերկրյա այլ ուժերի հետ, քանի որ Թուրքիայի ռազմական ներկայությունը Լիբիայում այդ երկրի նախորդ կառավարության հրավերով է։ Նշեմ, որ Չավուշօղլուն Տրիպոլի է այցելել Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Աքարի և բարձրաստիճան զինվորականների ուղեկցությամբ։ Հանդիպել է նաև Լիբիայի ազգային համաձայնության կառավարության վարչապետի հետ։ Հիշեցնեմ, Լիբիայում 2011 թվականից երկրի առաջնորդ Մուամար Կադաֆի իսպանությունից հետո երկիշխանություն է։ Երկրի մի մասը վերահսկում է ՄԱԿ-ի կողմից ճանաչված կառավարությունը, որին աջակցում է Թուրքիան, մյուսը գեներալ Խալիֆա Հավթարի բանակը, որն էլ ունի Ռուսաստանի Արաբական Միացյալ Էմիրությունների և Եգիպտոսի աջակցությունը։ Բաղդադում Թուրքիայի գործերի ժամանակավոր հավատարմատարը կանչվել է Իրաքի արտգործնախարարություն։ Պաշտոնական Բաղդադը բողոքում է Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Աքարի օրերս Իրաքի հյուսիսային շրջաններ կատարած այցից։ Իրաքի արտգործնախարարությունն իր բողոքի նոտայում ընդգծել է. Բաղդադը կտրականապես մերժում է Թուրքիայի զինված ուժերի կողմից Իրաքի ինքնիշխանության շարունակական խախտումները։ Իրաքը նախկինում էլ բազմիցս քննադատել է Անկարայի ռազմական ներկայությունն իր տարածքում։ Նշեմ, որ Հուլուսի Աքարը զինված ուժերի գլխավոր շտաբի պետի և ցամաքային զորքերի հրամանատարի ուղեկցությամբ Իրաքի հյուսիսում գտնվող թուրքական ռազմակայաններ այցելել անցած հանգստյան օրերին, վերահսկելու քրդական աշխատավորական կուսակցության դեմ իրականացվող ռազմական գործողությունները։ Այցն Իրաքի իշխանությունների հետ համաձայնեցված չէր։ Ֆրանսիան համաձայնել է Եգիպտոսին վաճառել 30 Ռաֆալ կործանիչ, լուրը լրատվամիջոցներին հայտնել է Ֆրանսիայի պաշտպանության նախարարության պաշտոնյան, որի անունը չի հաղորդվում։ Նշվում է, որ գործարքը կարժենա մոտ 5 միլիարդ դոլար։ Ֆրանսիական կործանիչների մատակարարումը Եգիպտոսին կմեկնարկի 2024 թվականին։ Ողբերգական պատահար է տեղի ունեցել Մեքսիկայի մայրաքաղաքում, Մեխիկոյում մետրո կամուրջը փլուզվել է, երբ դրա վրայով գնացքի անցնելիս եղել, գնացքի մի քանի վագոն ընկել է ներքևում գտնվող բանուկ ճանապարհի վրա, ջարդուփշուր առնելով առնվազն 1 մեքենա։ Վթարի հետևանքով ավելի քան 20 մարդ է զոհվել, 70 վիրավոր կա, տեղի իշխանությունները չեն բացառում, որ զոհերի թիվը կարող է ավելանալ։ Լատակների տակ դեռ մարդի կարող են լինել, ընթացքի մեջ են որոնողափրկարական աշխատանքները։ Գազպրոմ Արմենիան տեղեկացնում է, որ գործող ցանցին գազատարիններ միացման պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով մայիսի 5-ին ժամը 9-ից մինչև մայիսի 6-ը ժամը 18-ը կդադարեցվի Կոտայքի մարզի Աբովյան քաղաքի 3-րդ, 4-րդ, 7-րդ, 8-րդ միկրոշրջանների և Ջրաբեր գյուղի գազասպարողների գազամատակարարումը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունն էլ իր հերթին տեղեկացնում է, որ մայիսի 5-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի հետևյալ հասցեների էլեկտրամատակարարումը։
Երևան քաղաքում 10-ից 16-ին Նոր-Նոր 5-րդ զանգված Մարի փողոց 2-4 շենքեր, Մարի Նրբանցք 3-4 5, 6, 8 շենքեր, Գայի Պողոտա 55, 57, 57 դրոպ 1, 59 շենքեր, Միկոյան Փողոց 1, 3, 5 շենքեր, թիվ 111 Մսուր Մանկապարտեզ և Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, 11-ից 17-ին Տոլբուխինի Փողոց 34 շենք, Մամիկոնյանց Փողոց 38 դրոպ 3 շենք, Բաղրամյան Փողոտա 60 շենք, Ազատության Փողոտա 1 դրոպ 18, 1 դրոպ 21 շենքեր, Անտարային Փողոց 131, 133, 135 շենքեր, Լեռ Կամսարի փողոցի սեփական տներ և Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Դավիթ Բեկի փողոց 45-ից 104 սեփական տներ, Դավիթ Բեկի 4-րդ նրբանցք 1-ից 43 սեփական տներ, Նորք Մարաշ, Նորքի 7-րդ փողոցի և 7-րդ փողոցի առաջին նրբանցքի սեփական տներ, թիվ 124 Մսուր Մանկապարտեզ և Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Ամերիկյան Սերվիս Ավտոտեղ Սպասարկում, Բագրատունյաց փողոցի սեփական տներ, Չեխովի փողոց 14, 15, 17 շենքեր, Մարկվարտի փողոց 56 կոտորակ 1, 58 կոտորակ 1, 85 կոտորակ 1 շենքեր, Մարկվարտի, Շիրակի փողոցների սեփական տներ և Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Վահե Վահյան, Հրաչյան Ներսիսյան փողոցների սեփական տներ և Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Արմավիրի մարզում 13-ից 16-ին, Քարակերտ գյուղ, Կոտայքի մարզում 9-ից 14-ին, Նոր Հաճն համայնք, Աջապնյակ փողոց, Ղարաբաղ Տելեկոմ, Արզնի ՀԵԿ, Անդրանիկ ՍՊ, Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, 11-ից 16-ին, Եղվարդ համայնք, Կոմիտասի, Աբովյան փողոցներ մասնակի, Նաիրիի բժշկական կենտրոն, Թոմ Շին սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություն, Ծիրանանոց թաղամաս մասնակի, Էլիտա ՍՊ, Սալորանոց թաղամաս, Արայի թաղամաս մասնակի, Արմբերի ՍՊ, Պարուշ Սևակի 1, 2, 3 փողոցներ և Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Զովունի համայնք, ԱԱՑ Զորամաս, Այն և Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, 11-ից 17-ին Զորախբյուր և Գեղաշեն գյուղեր մասնակի, Ջրվեշ Մայակ թաղամաս մասնակի, Արարատի մարզում 10-ից 14-ին Արևաբույր և Մարմարաշեն գյուղեր մասնակի, 10-ից 16-ին Վեդի քաղաք, Սևակի, Շիրազի, Կասյան, Արամ Խաչատրյան, Կոմիտասի, Գնունի փողոցներ մասնակի, 10-ից 30-ից 14-30-ը Դալար գյուղ մասնակի, 10-ից 30-ից 16-ը Բերքանուշ գյուղ մասնակի, Վայոց Զորի մարզում 10-ից 15-ը Մոզրով գյուղ, 11-ից 14-ը Ագարակաձոր գյուղ մասնակի, Լոռու մարզում 11-ից 17-ին Սպիտակ քաղաք, Իտալական թաղամաս, Ջրաշեն գյուղ մասնակի և Սարամեջ գյուղ, Սպառած էլեկտրաէներգիայի անջատումների, ձեր իրավունքներին կամ պարտականություններին վերաբերող, ինչպես նաև այլ հարցերի առնչությամբ կարող եք զանգահարել 180 կամ 08000180 շուրջօրյա գործող հեռախոսահամարներով։ Այժմ առանձնացրել ենք այսքանը, մնացեք հաղորդությամբ, հետևեք մեր եթերներին։